արհավիրքն էր պատել աշխարհին հայոց։ Հայն ապրում էր պաղն իր մահու ու կենաց։ Պարսիկն անորեն կամենում էր տիրել հոգուն հայ մարդու, դարձնել նրան ստրուկ, կամակատար հլու։ Ավաղ եղան փոքրոգի հոգիներ ծախու, չունեցան ազգի հպարտությունը, գնացին նրանք ճանապարով նազգադավ, վարդանանք էին, որ ելանի պաշպան աշխարին հայոց, ժողովուրդն էր հայոց, հոգով իր կորովի ելավ, դեմ կանգնեց արհավիրքին դաժան, ելավ նա գրվի մահու կենաց, շնականի ցասումն էր դա, որ հորդալով կազմեց վրեժի մի օվկյան։ Հավաքվել են կոդակ։ Հավաքվել են դեր սյունյած, սպասում են սպարապետին։ Ինչ մտքի են։ Չընդունել դեր մարսպան, դիմադարձ կանգնել։ Իմ մասին խոսում էին։ Խոստովանանք լինի խոսում էին, ասում էին, թե մարսպանը խառն է այս գործին։ Երբ պիտի սովորեն հասկանալ, որ ալյած արքան առանց վասակի գիտեի գործերը։ Դենշապուի արկանները կողոպտեցին վանքը, վանականներին ծեծեցին, վանահորը ծանր վիրավորեցին։ Հետո կողոպուտն անցավ շինականներին, շինականները դիմադրեցին, սպանեցին արկանին ու երկու զինվորի։ Սպանիչները բռնված են։ Ոչ դերին, փախանլերները։ Արկանը մարսպանական հարկն է յուրացրեց, չափն անցկացավ։ Դենշապուի խաղերն են, ուզում է, որ արքայից ապստամբես։ Լավ, գնա։ Հնազանդ է։ Ընդունել զրադաշտը, մորանալ քրիստոնեից կրոնը, ինչ պատասխան պիտի տան նախարարները։ Տարունացին, սպարապետն այդ, իսկ հոգևոր դասը, իսկ ես, ինչ պատասխան պիտի տամ ես, մարսպանս հայոց աշխարի, վարազ վաղան, ես նրան արտաքսեցի հայոց աշխարից, նա մի հեր ներսեհի մոտ տավում է իմ դեմ, մի հեր ներսեհի իր ձերքում պահում է իմ թշնամուն, որպեսի նույն ձերքում պահի և ինձ։ Եթե ես չգնամ գործակցության ուղիով, վարազվաղանը կգնա, և եթե նա մրցությունը տանի, կնստի մարսպան իմ տեղը, և կքամդի երկիրը սատանայի ծնունդը։ Ժամանեց Դենշապուղը։ Բարի ողջույն, տեր Դենշապուղ, ուսամ, որ բարի է։ Բարին արեգակինն է։ Ինչով կարող եմ պատված լինել մեծամեծիդ արյաց։ Հրովարտակի պատասխանն ուշանում է, արքայից արքան կարող է սաստկագինը զայրանալ։ Ժայութը պետք է կանխենք։ Բայց ինչու եմ ուշացնում պատասխանը։ Պատասխանը ես եմ ուշացնում։ Որքան է պատշաճ արքային սպասել տալ, իսկ ես կարծում էի ձեր
հոգևորական ներն ու նախարարներն են ուշացնում պատասխանը։ Ոչ, ես եմ ուշացնում, եւ դրա ավելի պետք է ուշացնեմ, որ թույլ չտամ ոչ մի գրգռմունք եւ խռովություն։ Գրգռմունք, խռովություն ինչպես կհամարցակվեն։ Ինչպես? Պարզապես, առաջին անգամ շապուհի օրերը, արշակարքայի օրերը, Վասակ Մամիկոնյանի օրերը, հիշեցեք մի անգամ։ Այս անգամ արքան դժանորեն կճնշյամ իմ փորձ խրովության։ Արքան, եթե բռնության դիմել կամենար, զոր կուարկեր տեր դեմ շապուհ։ Ժամանեցին սպարապետ և նախարարք, խնդրում եմ հարկու պատշաճի։ Ողջույն, Տեր Մամիկոնից։ Ողջույն, Տերք նախարարք։ Ողջույն։ Ես պատշաճ համարեցի հրավիրել ձեզ պալատ խնդրելու նախարարներիդ պատրաստվել, որ մոտակա օրերս գումարվի նախարարական ժողով կազմելու հարկ ու պատշաճ պատասխանը արքայական հրովարտակի։ Ինչ պատասխան պիտի տաս Տեր Սպարապետ։ Եթե որևէ ոք կամենում է իմանալ, թե ես ինքս անձամբ ինչ պատասխան ունեմ տալու հրովարտակին, ես կարող եմ բացեի բացահայտնել, բայց հույս ունեմ, որ մեծամեծներիդ իմը չէ, որ շահագրգռում է։ Դուք կամենում եք իմանալ մեր ազգի պատասխան։ Այո։ Դա կիմանաք, եթե կլսեք ազգի բերանից նրա կամքը, կարծիքը երկու կրոնների մասին և ընտրելու, որը կամենում եք։ Իսկ դուք որ կրոնն եք ընտրում։ Տեր Դենշապուհ, մենք ընտրել ենք արդեն և շատ վաղուց։ Շապուհը վկա էր։ Իսկ այժմ դուք որն եք ընտրում։ Արյաց համար Զրադաշտը, մեզ համար Քրիստոնևիչը։ Կարող է լինել այլ բան։ Դա ապստամբություն է։ Դուք արյուն եք փնտրում։ Մենք արյունահեղություն չենք փնտրում, այլ փախչում ենք նրանից։ Լավ, ոչ մի բարի բան չսպասենք, ուրեմն։ Ինչ որ կարող եմ, ես կանեմ արքայի համար, իսկ անկարելին, անկարելի է Տեր Դենշապուհ։ Լավ։ Տեր Մամիկոնեից, նախարարությունը կարող է չխառնվել այս վիճ։ Եվ ինչու։ Խնդիրը կրոնական է, նախարարությունը գործունի էստեղ։ Խնդիրը կրոնական չէ միայն, այլ նախարարական իշխանության գոյության, ազատության և առանց նախարարության կարծիքի ոչ մի պատասխան չի կարող առաքվել արքային։ Իրավ է, Տեր Սպարապետը, սակայն զարմանք է պատճառում մեզ Ռշտունյանց նախարարի այս չափ տարօրինակ ոչ իր քաջարի ժողովրդին վայել վերաբերմունքը։ Անպատշաճ է մոկաց երիտասարդ Արտակ իշխանին խոսել այդպես ոչ արժանավ է։ Սակայն անկեղծ։ Եվ խելամիտ, հաստատեմ պիտի ես խոսքը նրա Տեր Ռշտունյաց, խորամուխ եղիր գործի։ Ես ունեմ իմ խելքը Տեր Գնունյաց, ոչ տեղին և ավելորդ են խորհուրդները քո։ Տեր Ռշտունյաց։ Ամոթ է ճարք, ուշաբերվեք։ Խաղաղվեք ճարքի, խաղաղվեք, սպասենք ու խորհենք, թե արդյոք արքայի հետ նախարարությունը խոսի, թե հոգևորականությունը։ Այդ մեր գիտելիքն է, Տեր Մարսպան և ճարք իշխանք, բայց նախարարության վճռական խոսքը պիտի լինի թղթի մեջ, քանի որ հոգևորականության պատասխանի համար նախարարությունը ևս պատասխանատու է հնարավոր արյունահեղության։ Խորհենք այդ ամենը, մինչև այդ տեղերը չենք հասցնի, հույս ունենք, որ ամեն ինչ խաղաղ։ Արդյոք խաղաղ։ Պետք է հուսանք Տեր Գնունյաց, այլավես կորացենք, թողնենք դեպքերին ընթանան, ծավալվեն, Աստված բարի միտք ճանապարհ ցույց կտա։ Իսկ եթե ծավալված դեպքերն այդ Տեր Սյունյաց կանգնեցնեն մեզ կահավիժման առաջ, Տեր Մարսման, մենք եկել ենք իմանալու նախ ինչ է մտածում Մարսպանը և այնուհետև ինչ են խորհում նախարարները մեր, ինչ ասում մեզ քո հոգին, ինչ ասում
սիրտը քո, միտքը, իշխանությունը քո, այդ ենք ամենում իմանալ, այլապես մերը պարզ է, և այս հավատի չի կարող խախտել մեզ ոչ ռեշտակ, ոչ մարդիկ, ոչ հուր և պատչել սուր։ Մենք մահը կոխել անցել ենք Տեր Մարսպան, իսկ մահից այն կողմը ոչ մի սարսափ չկա։ Մենք այլ ճանապարհ չունենք, կմեռնենք պատվով։ Արժան է մեզ ապրել այսպես հնարգված։ Տեր Մարսպան, հուժար պիտի լինես մեր գիր պատասխանին։ Ես քրիստոնյա եմ և հայ։ Գործի ոգուն իհարկե հուժար եմ, բայց միաժամ ես Մարսպան եմ, արյաց արքայի պաշտոնյա, ուրեմն չեմ մասնակցում պատասխանին, չեմ գալու տաճար պատասխան կազմելու։ Ձերք նախարարներ, ասելիքը ասվեց, լսելիքը լսվեց։ Մնաս խաղաղությամբ Տեր Մարսպան։ Երթաս խաղաղությամբ Տեր Սպարապետ, և դուք ձյարք նախարարք, երթաս խաղաղությամբ, երթաս խաղաղությամբ։ Ուշանում ենք իշխան գադիշո, ամեն բանում ուշանում ենք, խապանել է պետք։ Բացարձակ խապանել չի հաջողվի, սա այն հրդեհներից է, որ կհանգչի բոլոր վարելանյութը լապելուց հետո։ Մոխրի վրա պիտի նստենք, Տեր Մարսպան, մոխրի վրա։ Ես չեմ սպասի, որ հրդեհը լապի, կհանգցնեմ ենց սկզբում, կգաս մինչև վերջը։ Սկզբից որ գամ, մինչև վերջը կգամ։ Պիտի հենարան գտնենք պարսի ձարքունիքում, մեր գործը առաջ պիտի տանենք պարսիկներին ծառայեցնելով մեզ, պարսիկներին պարսիկների դեմ։ Եվ հայերին հայերի դեմ։ Թերևս այդ էլ պատահի, ամենքին, ով կկանգնի մեր դեմ։ Բայց երկիրը կանգնի պարսի ձեռքը, Տեր Մարսպան։ Արդեն ընկել է, վաղը կլինի ստաճարում խորհրդին, գործիր ինչպես խորհել ենք, կսպասեմ այցելությանդ։ Արյան մնաս։ Նախարարները չեն լսում ինձ, ժողովուրդը չի հնազանդում, վարազվաղաններն ու նմանները չեն դադարում դավելուց, ամենքն իմ մահն են նյութում, ամենքը, հայերը, պարսիկները, վարազվաղանը, միհր ներսե։ Ոչ ընչացնեմ, ով կկանգնի իմ ճանապարին, ով ինձ կարգելակի նպատակներիս իրագործմանը։ Այդ ամենը հնարավոր է, խելք է պետք, համբերություն, ջանք, համառություն, անկթություն։ Ինչի պիտի հավատափող լինեմ, ինչի պիտի ջնջեմ իմ պապերից թողած օրենքը, մեր սովորությունները, ինչ մանկուց իմ հոգու և սրտի մեջ է նստած։ Հայ, երթան պարսիկ դառնում, մեկը հարցնող լինի ինչի, ես հայ եմ ծնվել, հայ եմ կմեռնեմ։ Իմ Տեր Սպարապետ, զինվորդ եմ եղել հին, աչքովս տեսել եմ ինչ նեղություններից ես մեզ հանել, հիմի էլ փրկի, չմերա, որ գամ ազատության մարդը, հայոց աշխարհքի զորավիկ, պաշտպան հայրենիքի, ազատ իր մեզ,
Տեր սպարապետ, հետանիցյալների ձերքից կորցրել եմ օթևան, հարազատ, թափառական եմ դարձել, ծառան եմ հրամանիդ։ Խաղաղվեք, արդար ենք մենք, ոչ իրն էլ կլինի արդար։ Ասավ փորձությունը մենգավորի Տեր Մամիկոլեից։ Փորձությունը եկավ փորձելու ամեքիս Տեր հոգևոր, և եթե թուլահուկի գտնվենք, արժանենք պատուհասի, սկսիր վեհապարտեր։ Սրբազան հայրեր, նախարարներ հայոց աշխարհին, վերջին ժամն է խորհելու և պատասխանելու նամակին։ Լսեցեք, թե ինչ է ասում հրով Արտակը, կարդա հայր Եղիշը։ Գովաբանվում է զրադաշտական կրոնը, ծաղրի է ենթարկվում քրիստոնեությունը, մեր ժողովրդի տարավոր օրենքներն ու սովորությունները, և ավարտվում այսպես. Ինչ հավատվոր ունի ձեր Տերը, դուք էլ նույնը ընդունեցեք. Արդ երկու բան կա ձեր առաջ, կամ բար առ բար պատասխան տվեք նամակիս, կամ եկեք դուրը և կանգնեցեք Մեծատյանի առաջ։ Ինչ եք խորհում, Տյարք, կոչ-կոչ ենք հանուն մարդկության հասնեն օգնության։ Ում կոչ-կոչ ենք Տեր հոգևոր։ Բյուզանդիային, ասորիներին, վրացիներին, աղվաններին։ Կդիմենք օգնության, դա պետք է, ընդեմ չեմ, կկոչենք արյաց բոլոր թշնամներին, բայց միաբանենք նախ մենք, կոչ-կոչենք նախ մեզ, նախարարների սայուց։ Պատրաստ եք միաբանել և դիմագրավել բռնավորին։ Պատրաստ եմ։ Պատրաստ եմ և ես։ Դիմագրավելու միշտ պատրաստ եմ։ Պատրաստ եք։ Ո՞ օգնությունը քեզ վրա։ Նամակն ուղված է հայոց մեծած։ Ինչպես են անգել հոգևորականների ձեռքը։ Եվ ինչու են հոգևորականները մասնակցում պատասխանին։ Տեր խորխորունյաց, հայոց մեծերը բոլոր նրանք են, որոնք այսպիսի մեծ աղետների ժամանակ արյուն են թափել հավատի համար, և հիմա էլ պիտի թափեն։ Կամքը ձեր հոգևոր Տերը, գնացեք, կրվեցեք։ Մի խոսիր այդպիսի խտրական ոգով, Տեր Ռշտունյաց։ Կրվիմ, կստիպվի մասնակից լինել նաև նախարարությունը։ Ի՞նչ, ստիպմունք, ուրեմն դուք իշխանություն եք գործադրում, ուրեմն դուք իշխանություն եք։ Միթե կարող է այլ կերպ լինել, կգտնվի գետ մեկը, որ ծախի իր խիղճն ու հոգին, պատիվն իր ժողովրդի, սրբությունն իր հավատի, թող անիսյալ լինի, եթե կա այդպիսին։ Թող եք վերջը հոգևոր Տեր, և դուք Տեր Ռշտունյաց, այն ժամանակ, երբ ազգովին կանգնած են կենաց մահու առաջ, այլևս չկա ոչ հայոց մեծ, ոչ հայոց փոքր, ազգովին պիտի պատասխանենք, գուցե ծածուկ ուսացողներ կա։ Ասքերտը լավ գիտե, որ որքան էլ պարսկանանք, դարձյալ մեր ավանդություններով, մեր սովորություններով կմնանք հայ։ Ահա թե ինչում նա պիտի արտաքսի, ոչնչացնի մեզ, մեր իշխանությունը, երկիրը, հայրենիքը։ Չենք տա, սպրապետ։ Ճշմարիտ աստված, չենք տա։ Չենք տա, սպրապետ։ Կմերենք, բայց չենք տա։ Ամենևին արյուն չունենք թափելու հոգևորականության համար, և կռիվ չունենք արքայի դեմ։ Եվ մենք անձամբ կտանք մեր պատասխանը դիզվոր։ Իրեն, արքային, թող դժոխած բաժին դառնա, ով կգնա խավարի ճանապարով։ Այսպիսի ստորացում, և ինչու, ինչու, ստրուկներ ենք մենք, ժառանգներ անպատիվ մի ազգի, թե նախնիները մեր օրինակներ չեն թողել իրենց հավիտենական պայծառ գործերի։ Տատու դատաշտանս կանգնում մեր խղճի դեմ, քահանատ ողորմելի։ Մահու սարսուրն է կարկամեցրել ձեզ, անզգայության մշուշը պատել ձեր հոգուն, շրջում եք իբրև լուսնոտներ և չեք տեսնում, խոսում եք և չեք խորպում։ Զգուշ Տեր Եղիշե, սանդարամետը դժոխոց, մի թե երկյուղ կունենամ քեզանից, մի թե կլռեմ, կհանազանդեմ, երբ դու պահանջում ես հանգցնել լույսը և գրկել խավարը։ Եվ ինչ,
Երևի դու կանգնես ծարյաց արքային, կանգնել դիմադարձ։ Եթե բռնակալների մի ողջ զորագունդ անգամ գա իմ դեմ, դասյալ կկանգնեմ դիմադարձ։ Օրհնյալս, չենք տա հայոց աշխարհ հասկերտին։ Ձեր սպարապետ, մեր գործի համարունչները չեն վերկենա։ Մենք հող հայրենի ենք, ես գրվում եմ զինվորյալ և անձս դնում եմ գործին։ Ուրիշ էլ ով է ուզում զինվորյալ գրվել հայրենի հողի համար։ Մենք եվ զինվորյալ ենք, չենք տա շինական եղբայր։ Դեր հոգևոր, այլևս ժամ է։ Թող մեր խիղճը իմ աստություն տա մեզ։ Ամեն, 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 ամեն։ Հայր Եղիշե, գրիր բռնավորին մերժման պատասխան։ Հանձեմ տիկին, տիկին, այսօր է մեկնում Մարսպանը, այսօր, և նախարարները, երևի, Պարսկաստան, ոտցի բունը, խայտելու է անիցածը, Հեղջ ժողովուրդ, որքան տարապանքներ դեր պիտի քաշես։ Նկատել ես, մեր տերը Մարսպանը ավելի կատաղի է դարձել, գույն չի մնացել երեսի։ Հասկերտը բոլորին կանչել է իր մոտատյան, հրովարտակը զրկել է Մարսպանին հանգստությունից։ Ինչ է մտածում։ Ինչ պատասխան է պատրաստում, նրանից բան կիմանաս։ Տիրուհիս, բան պիտի ասեմ քեզ, սակայն չգիտեմ որքան ճշմարիտ է դա։ Ինչ, լեզուս պապանցվի, բաբիկն ասաց ինձ թաքուն, իբր Մարսպանն ասել է, որ իրենց երեխաներին էլ է տանելու հետը։ Պարսկաստան։ Այո, միայն խնդրեց քեզ չհայտնեմ այդ մասին, թող մայրիկը չանհանգստանա, ասում է, մեկ է, չեն գնա։ Հերթը նրանց էլ հասավ, ես ճանաչում եմ նրան, ո, եթե մտկումը մի բան դրեց, կանի, Նա խիղճ չունի, ուր են երեխաները։ Իրենց օթևանում, կանչը։ Կանչիր։ Կաց, ժամանեց նա, ես ինքս կգնամ նրանց մոտ։ Ոդայք, պատրաստ են պարեգաները։ Ինչ որ կարգադրեցի։ Պատրաստ են ամեն ինչ տել Մարսպան։ Պարագաները ճանապարհորդական և ընծաները արքայական։ Պատրաստ են։ Պատրաստ են տել Մարսպան։ Վերցրու այս նամակը և ճանապարհվիր Տարոն, սպարապետի մոտ, հայտնիր եղելությունը։ Տամանը տեր։ Ուրեմն, գնում ենք։ Գնում ենք, գադիշո։ Տեսար, տեսար ուր հասցրեց այդ խելակար Մամիկոնյան։ Տեսա, ես գիտեի, ես սպասում էի, որ պիտի կանչվենք Ատյան, այլապես ինչ, կանդուրժի արդյոք հասկերտ այդ լպիղշ պատասխանին, և այս բոլորը տարոնացին արեց։
Նա գրգռեց ժողովրդին. Տեր մարսպան, ես տեսա բոլորը, տեսա անիշխանությունը, ես վճռական մարդ եմ. Կամ մենք նախարար ենք և նա ժողովուրդ է, կամ մենք աղբ ենք աղբանոց թափելու, բավ է, բավ է, շատ հանդուրժեցինք այդ խելագար Մամիկոնյանին. Այո, դեհոն, ուրեմն մենք ստեղծում ենք ուժեղ նահանգ Պարսկաստանի մեջ, իսկ հետո կտեսնենք. Սա երկար կտևի, սիրելի Կադիշո, սրա ջուրը շատ է, գուցը մի քանի տարի. Հիմա մենք այլևս նախարարներ չենք, մենք արժեք չունենք, քանի որ երկիր, ժողովուրդ չունենք. Ոչ, մենք արժեք ենք դեռ, մենք պետք է երկրին տանք օրինակը, և հայերը մեր խոսքով ավելի հեշտ կզիջեն, քան պարսիկների. Եթե ունենք խելահեղություն, չեմ ասում գուտ, եթե ունենք տերունական մարդու անվրդով սիրտ, ահա, օրը հասնում է. Իսկ ինչ պետք է անենք? Ուրացման համաձայնությունը տանք ես և դու, դեռ հասկերտը մեզ հրաման չտված. Իսկ նախարարներն ինչ կասեն? Դա կանենք գաղտնի Միհիր Ներսեհի մոտ։ Իսկ դա կունենա արժեք? Կունենա արժեք։ Սպարապետը պետք է դիմադրի հասկերտին։ Միհիր Ներսեհի համար շատ ավելի ձեռնտու է հայերի խաղաղ ուրացումը մեր ձեռքով։ Ապրենք տեսնենք։ Տեր Մարսպան, որոշել ես զավակներիդ անպայման տանել հետդ Պարսկաստան։ Զավակներիս? Ինչու դու հարցրիր? Զավակներիս, այո, պիտի տանեմ, անպայման, զորական կրթության պիտի տամ նրանց։ Խորհել ես դու լուրջ, քեզ չի վախեցնում սովորությունները պարսկական։ Պատանդը? Այո, այն էլ խառնաշփոթ այս վիճակում. Սիրում եմ զավակներին, սիրում եմ խելակորույս, սակայն նրանք պիտի գան ինձ հետ, այդ անհրաժեշտ է. Կամքը քոնն է, բայց լավ կլիներ խորհեիր մի քիչ Տեր Մարսպան, դե խոսեցինք և էլի կխոսենք, ճանապարհ ունենք երկար, մնաս բարյավ. Երթաս բարյավ, Տեր Գադիշո. Զավակներս, պատանդ? Հեյ, ով կա այստեղ, տայա։ Այստեղ եմ, տերը։ Երեխաներն ուր են։ Ներսն են, Տեր Մարսպան, տիկին Փարանձեմի մոտ են։ Հիվանդ հոչ են։ Ոչ։ Կանչի նրանց։ Հրամանքըտ։ Գնա։ Անվերջ մոր փեշերից կպաց։ Ինչի տվեց այդ հարցը Գադիշոն, միթե պիտի սխալվեմ ես։ Հայրի, Հայրի։ Ներսիք, բաբիկ, զավակս։ Հայրիք, բաբիտն ասում է գնում ենք արյաց երկիրը, ճշմարիտ է։ Ճշմարիտ է, սուտ է։ Դե թող կատակըդ, Հայրիք։ Գնում ենք արյաց երկիրը, բաբիկ։ Գնացողն էլ դու, չգնացողն էլ, ու ինձ ես հարցնում։ Իսկ գնաղ չէ ուզում։ Ինչ գործ ունենք արյաց երկրում։ Զորական կրթության, բաբիկ, չէ որ խոստացար մտնել զորական կրթության։ Այստեղ էլ կարող ենք զորական կրթություն ստանալ։ Այստեղ չէ կարող։ Ես որ չեմ գնա, այո, հայրիկ,
ես չեմ գնա։ Որ ժամանակը գա, կգնաս։ Հայրիկ, իսկ մայրիկը նույնպես կգա մեզ հետ Արյաց երկիրը։ Մայրիկն ինչու գա։ Ապանակը թողնի, որ մենք առանց իրեն գնանք օտարություն։ Նա լսել անգամ չի ուզենա մեր գնալու մասին, ներսի։ Իսկ զորականը տանով է ամենտեղ իր մորը, հմ։ Դու ասա ներսի, բաբիկը խելք չունի։ Միթե մենք զորական ենք դառնալու։ Այո, զորական, դա է ձեր ուղին։ Դուք պիտի լրիվ զորական կրթություն ստանաք։ Ես Մենաստան եմ ուզում, հայրիկ։ Ինչ։ Մենաստան։ Ո՞վ է մտցրել մեջդ այդ հիմար միտքը։ Մայրիկդ։ Այո։ Դայակ։ Լսում եմ։ Պարանձեմ տիկնաչը։ Ես գույն։ Ոչ մի Մենաստան։ Դուք զորականներ պիտի դառնաք։ Բայց ոչ պարսկական։ Ինչ։ Համարձակվում ես հակաճառել ինձ։ Կանչել ես ինձ։ Այո։ Այդ դու ես պխտորել երեխաների հոգին ու միտքը։ Պատասխան դուր հարցիս։ Մինչև երբ պիտի քո այդ ձանձրալի փաղաքշանքներով շեղես սրանք ճանապարից։ Սխալվում ես։ Ես ցույց եմ տալիս նրանց իրենց իսկական ճանապարհը։ Մենաստանների ճանապարհը։ Ես նրանց տանում եմ Պարսկաստան, զորական կրթության։ Նրանք կրոնական չեն դառնա։ Դու տունս եկեղեցի ես դարձրել։ Դու իմ զավակներին իմ դեմ ես հանում։ Կախաղանների վրա ճոճել կտամ քեզ ու քո զավակներին։ Պատրաստվեք և հրաժեշտ տվեք ձեր մորը։ Իմ խեղճ զավակներ։ Հայրիկն ուզում է մեզ հայրենադավ դարձնել, բայց կայրվեմ կրակի վրա, չեմ մորանա հայրենիքս։ Հա, մատաղ, հավատարիմ եղիր հայրենիքիդ։ Զավակներս, դուք այսօրվանից զինվորյալ եք ազգի։ Զինվորյալ։ Զինվորյալ։ Այո, զավակներս, հիշեցեք այն, ինչ շարունակ ասել է ձեզ ձեր մայրը, հավատարիմ եղեք հայրենիքիդ։ Զավակներս, ոչ մի գեղեցիկ կին, ոչ մի փառահեղ կյանք, ոչ մի հարստություն հայրենիք ճարժե։ Հայրենիքը, հայրենիքը ամեն բանից բարձր է, և նրա գինը չի չափվի ոչ մի աշխարհային կանցով։ Գնացեք, զավակներս։ Հայրիկն էլ քում դադար չունի։ Մինչև երբ պիտի տևի այս ամենը Շուշանիկ տիկի։ Մինչև օրը հասնանցնի մեր գլխից։ Տեսնում ես Անահիտ եղբայրներին մեր ինչպես են զինավարվում։ Ինչ գեղեցիկ սլացք ձիերը, ինչ ճարպություն, ինչ խոյանք, և ամեն օր այսպես անդադար։ Հայրիկն էլ դադար չունի։ Եվ վաղուց է այսպես։ Այն նորից, երբ պատասխանն ուղարկվեց հասկերտին։ Մի քանի օր ինչ հյուրընկալվում են ձեզ մոտ։ Անվերջ վաժություններ, վաժություններ։ Մեկ անսահման ուրախությամբ հոպարտանքով է լծվում սիրտս։ Մեկ է դարը տրտմությամբ։ Այնուվ է այսպես լանում դեպի մեզ։ Ծանոթ կեցվածքի,
սիրուն, առնական, նա է կարծես, մոգաց հարտակը։ Ինչու գույնտը վիրանը հետ մույն սիրելիս, այդ նա է, իշխանը, տերը քո սրտի, այդպես մի, ուշուշալիք տիկին, մի հուզվիր դուստրի, ես հրացամ։ Ալահիտ։ Իշխան։ Գան ծնողիդ մոտ, ինչ կասես։ Եկ։ Կգամ պատերազմից առաջ, հետո ով գիտե։ Պատերազմ պետք է լինի։ Պետք է լինի։ Դու պետք է գնաց պատերազմ։ Ապա ինչ, ես զինվոր եմ, բայց ես պատերազմից առաջ կգամ ձեր տուն։ Եկ, կսպասեմ։ Պատրանք չէ արդյոք, չէ իմն է նա, նրա հպարտ, հրամայող, մրահոն աչքերը, այն հայացքը, որ գամեց աչքերի սու մնաց։ Արտակ իշխան, եղբայրս Համազասպը հենց նոր ժամանեց շրջագայությունից գնդերի, իչ իր նրա մոտ, գործեր կան կարգավորելու, ավարտելուց ետ վերադարձիր։ Հրամանաց պարապետ, ինչպես են ընդանում զինավարժությունները։ Գոհ եմ զորագնդերից, ամուր եմ, ճարպիկ և ամենագլխավորը անվախ, գոհ եմ և զինավարժություններից։ Սակայն ես մտածում եմ, որ մենք այլ օգնական ուժերի մասին ևս պետք է հոգանք, պատերազմը մեզ կսպարի, եթե մենք չունենանք այլ դաշտակիցներ։ Այլ դաշնագիցներ չունենք, կամ որոնց դիմել ենք բյուզանդեին, վրացիներին, աղվաններին։ Հազարապետ, ասմես այլ դաշնագիցներ չունենք։ Իսկ ով է այդ նոր դաշնագիցը։ Դե ոչ դաշնագից, բայց մեզ օգնական ուշ։ Դա հոներն են, ճորապահակին դեմ առած հոները, նրանք են այժմ հասկերտի թշնամիները, իսկ իմ թշնամու թշնամին իմ բարեկամն է, հապա թողնենք, որ ահռելի պարսկական զորքը ընկնի մեր վրա, հանուն ինչ, մենք հո չենք գնում մերնելու, մենք գնում ենք ապրելու։ Հազարապետ, շատ եմ վախենում պարսկաստան կանչվենք, կստիպվենք գնալ, հարկավոր է հարվածները պատրաստել այստեղ։ Ահ, Հազարապետ, մենք այսպես շատ դժվարները պիտի ընկնենք, մենք կսպարվենք այսպես։ Ինչպես? Այսպես անթակավոր։ Այսպես անթակավոր։ Այսպես անթակավոր։ Ցիր ու ցան եղած նախարարություններով շատ դժվար կլինի մեր գործերը։ Մեզ պետք է թակավոր։ Ով կտա մեզ թակավոր։ Մենք կտանք։ Տարաբայման վիճակի մեջ է մեր երկիրը, սպարապետ, տվինք մեր վերջին թակավորին մի բուր կորեկի պես, և հիմա թակավոր խնդրենք Հասկերտից։ Թակավորությունը չենք խնդրի, Հազարապետ, թակավորությունը կվերցնենք, սա է գլխավոր, և ես հիմա ճանում եմ հենց դրա համար։ Եթե ոչ, մենք կսպարվենք անվերջ անհավասար կռիվների մեջ։ Ճշմարիտը սա է, ճշմարիտ նայնն է, որ մենք դեռ չենք ոչնչացված, մենք ունենք ուժեր, մեր ժողովուրդը կա դեռ, կենդանի է մեր երկրում։ Այո, այո։ Մեր մեջ կենդանի է այն ոգին, որ թողեց նա, այն մեծ մարդը, որ ամբողջովին ոգի էր։ Մաշտոցը։ Մաշտոցը, Հազարապետ, նա չմեռավ, նա մնաց մեր մեջ։ Հայերեն ենք խոսում ես և դու, գիտենք մեր փառապանց պատմությունը հայոց, գիտենք մեր հանճարը, ունենք մեր արվեստը, մեր ճարտարապետությունը, և եթե կուզես,
մենք ունենք թակավորություն, ճիշտ է հոգևոր, բայց մենք այն կդարձնենք մարմնավոր։ Ողջույն, սպարապետ։ Ողջույն, սպարապետ։ Ողջույն իշխաններին։ Ուշանում եք, ձիարք իշխաններ, անցավոր կերպով ուշանում։ Ուր են ձեր զորագնդերը։ Միթե լրջորեն կարծում ես, թե այս տարի կսկսվի պատերազմը։ Պատերազմն արդեն սկսված է, դեր Արծրունյաց։ Հին զորական ես, հասկանաս պիտի։ Թշնամին թշնամու դեմ որոշվեց, պատերազմն արդեն սկսված է։ Զուր է հուզմունքը, տեր սպարապետ, ժամանակ դեռ ունենք, հարաշներս աշունկը, ձմեր, դեռ չգիտենք, թե ինչ պատասխան ենք ստանալու հասկերտից։ Զարմանք է պատճառում ինձ հանգստությունը քո, տեր Արծրունյաց։ Տեր սպարապետ, երկար ժամանակ մի միտք կրծում է հոգիս, ում հետ է Մարսպանը։ Իր խղճի և Աստծո հետ, ձյարք, նա Մարսպան է, Պարսից պաշտոնյա, բայց հույս ունեմ, որ արհավիրքի օրերին նա կստապվի։ Կոդակ իշխան, բարի է այցըդ։ Ոչ դերիմ, հասկերտը կոչիր աման է տվել, բոլոր իշխաններին ռամայեմ է անմիջապես մեկնել Պարսկաստան արքունի դուրը Ատյանի։ Մարսպանը հրամայել շտապել, ապա թե ոչ ասաց, Պարսից զորքը շարժվում է Հայաստան, հրամայեց նաև իրեն միանալ փայտակարանի մոտ։ Այ թե ինչ, սկսվեց, Մարսպանն արդեն ճանապարհ է ընկել։ Այո դեր, նա կսպասի փայտակարանի մոտ, բարով մնաք։ Դեր մամենկունեից, միթե բարվոք չէր լինի, եթե մնայինք այստեղ և մերժեինք արքայի Ատյանը։ Միևնույն է, չէ որ չենք ընդունելու հավատորածությունը Ատյանում։ Պետք է գնանք Ատյան, թեպետ մեր գնալով Ատյան մենք հրավիրվում ենք մահու վտանգը մեզ վրա, նաև կարող են մեզ ոչնչացնել, պատրաստ եղեք նաև սրան։ Պետք է շուտապույտ կազմել տերունական զորքը նախարարական զորագնդերից, տեր գնյաց, կեզ վրա ենքնում այդ գործի գլխավորումը, Արշարունյաց դերը կմիավորի նախարարներին, մի մորանակ ռամիկին, քաշեցեք ռազմի գործի մեջ, բարձր ռահանգ, թույլ չտալ թշնամիներին, ժողովրդին վաղաժամ խռովությամբ կրվեհանեն, թեթևացրեք վիճակը, իմացեք, ռամիկը մեր հուսկ վերջին հույսն է։ Մեծ տիկինը։ Ինչ, մայրս։ Հազարապետ։ Եկել ենք, մնաք բարևի, մեկնում ենք։ Եթե պատերազմ եք գնում, ճանապարհներ Թիբարին։ Գուցե պատերազմ, մեծ տիկին։ Գուցե։ Վարդան, նախնյաց սուրը չարատավորես, չհաղթած, չվերադառնաս։ Գնա Աստված հետդ, ճակատիդ էր գրված զավակս, զոհրակիս բերել տուր Հունաստանից, զավակդ կողքիդ լինի։ Կկատարվի հրամանդ, մայր, այժմ օրհնիր մեզ, մայր, հասկերտն է կանչել։ Հասկերտը, գնում եք Գազանի երախը, գիտեմ ինչի պիտի կանչի, շապուհը դարձվորել, շիրմից գալիս է հայոց աշխարի արմատը հանի, խափանեցեք սատանային, լավ է հոշոտվեք, քան ազգուրած դավաճան դառնաք տուն, ձեր չին թունթունի ոչ մայր, ոչ քույր, ոչ կին, ոչ եղբայր։ Վարդան Մամիկոնյան, նախնիների դամբարանը չպղծես, համազասպը չիմանա, Սուրբ Սահակը չիմանա,
Մաշտոցը չիմանա, չլինեմ չիմանամ հոգի դու ծախես, ուղ տարա։ Ուղ տեմ անում, մայր, ուղ տենք անում։ Օրհնյալ լինեք, գնացեք, ազատեցեք աշխարհն հայոց։ Այսօր էլ լուսացրինք։ Հասկերտը ցանկանում է մարմինները սախտոտի իր զնդանի ցեխախարն գարշանքով։ Ճանապարհ է հարթում դեպի մեր հոգին։ Գարշ ճանապարհ։ Նայած ում համար։ Սա դեռ սկիզբն է անարգանաց։ Սովի և դաժանքի է ուզում մատնել մեզ։ Մինչև երբ։ Մինչև կոտրեն մեր հոգին։ Տեր մարսպան, հիշիր խոստումները քո, երբ ճանապարհ ընկանք, այժմ ինչ դարձավ։ Ախ, եթե հնար լիներ։ Այլ ելք փնդրիր, դես ինչ եմ տացում նա սպարապետը։ Դեր Մամիկոնեից, մինչև այստեղ լրեցինք ու հանդուրժեցինք անարգանքն ու պատիժը, բայց մինչև երբ։ Մինչև երբ, այդ գիտեք ինքներդ։ Իսկ ինչ է վերջը։ Վերջը թող ասեմ, պարսիկները, թերևս մեզանից ոմանք, բայց գոնե ինձ համար վերջն ասված է։ Պետք է հաշտության խոսք գտնել արքայի հետ։ Գտիր հաշտության խոսքը, Տեր Մարսպան, իսկ ես ոչ մի խոսք չունեմ այլևս։ Հել, ով կա այդտեղ։ Ինչ կա, ինչ է։ Ջուր բերեք։ Իսկ ո՞ն։ Այդ մարդու աչքերը ինչ-որ բան են ուզում ասել։ Ահա, ահա, անհուշարեք։ Խոսիր, բարեկամ, ինչ է, ինչու ես անդադար նայում աչքերիս։ Ոչինչ, իշխան, մեզ պիտի սպանեն։ Ներող եղիր, իշխան, մի խոսք ասեմ ձեզ, դուք և իշխան եք և բանտարկյալ, այսօր կակ, իսկ վաղը ջախջախված կլնեք փվերի ոտների տակ, ինչ բան է ուրացումը, ով է մտնում ձեր սիրտ նիմանալու, ճշմարիտ եք ուրացել թե կեղծ, հայտնեցեք հնազանդություն, գնացեք ձեր երկիրը, պաշտեցեք ձեր աստծուն, ոչ առաջին եք, ոչ վերջին։ Իմ աստում խոսքեր, ինչ ես խորում, սպարապետ։ Ինչ եմ խորում, ով է մտնում քո սիրտ նիմանալու ճշմարիտ է ուրացել թե կեղծ։ Բայց իմ կյանքի ամենադառն ու փորձության օրերն են հիմա, Համատունի իշխան։ Ես կարող եմ մոռանալ այն ամենը, ինչ տեսա և զգացի այստեղ գալիս, ճանապարհին, հայրենի հողի վրա, որքան հարազատ հայացքներ էին հարած ինձ, որքան խելացի հայրենասեր խոսքեր լսեցի եշինականներից, իսկ այն կեղջ գուհին, որ ցնցոտիներով փաթաթած երեխան ձեռքին, վազեց իմ կողքով, երեխայի թաթեքը քսեց իմ զգեստի քանցքին և քաջությանը շմորը վրան սպարապետ կոչեց կամ կրավ։ Ուրանալ ու սարսապելի եմ, ոտնակու խանել ժողովրդի հավատը դեպի քեզ։ Ծանր է, շատ է ծանր։ Ինչու ես այն ժամանակ հրաժեշտ չտվի կյանքին, որ ականատես չլինեի այս երիցս նսովյալ խայտարակությանը։ Դարձյալ այս մարդը, ինչ ես կամենում, մարդ։ Իսեր Քրիստոսի,
Փրկեցեք ձեր հոգիները, ազատեցեք ձեզ. Իսկ ձեր Քրիստոսի, դու ով ես, դու ինչ ես? Ես հայ եմ, քրիստոնյա, հավատամ և խոստովանիմ, մի դանդաղեք, աղաչում եմ ձեզ, լրջախոհ եղեք, փրկեցեք ձեզ, ազատեցեք ձեզ. Հասը հասապ, վճրենք մեր անելիք իշխաններ։ Ժամը մոտենում է, ինչ ենք վճրելու։ Ինչ վճիր կտայիր դու, տեր մարսպան։ Գեղ ծուրացություն։ Միև նույնը, վերջ կհանգենք դրան։ Վտանգավոր է պատեղ ժամը պած թողնել ասպարապետ։ Դու Եվ մեծ հույսեր ունես դրանից, մեծ խոստովանանք լինի։ Տեր Մամիկոնեից, ահեղ է ժամ, վճրիր։ Դու վճրել ես տեր Մարսպան։ Ես սպասում եմ ամենքիդ։ Ինչ անենք, ես մահիտ չեմ վախենում, բայց երկիրը։ Ոչ ոք այստեղ մահիտ չի վախենում, եթե կա Մենք գերի ենք, վաղը մեր Վախճանն է, ինչ կլինի Վախճանը երկրում։ Երկրում? Գոնե այնտեղ միաբանություն կա, միաբանություն իրենց և կարծեցյալ երդվյալներից միջև, իսկ ուրացությունը կերկ պարակտի երկիրը, իսկ այս մեր խստորեն գաղտնի կեղծ ուրացությամբ, ինչպես երևանք մեր աշխարհի առաջ, ում ինչ բացադրենք, ում ինչպես վստահեցնենք որ չենք զիչել հայրենիք, ամենիչ կխարնաշպոտվի, ամենիչ կտանք թշնամում, մինչ մենք երդվել ենք ժողորդի առաջ, չզիչել ոչ ինչ։ Ճշմարիտ է, սպարապետ, ճշմարիտ է, բայց կենթանի մնալն էլ մի առավելություն է, կենթանի մնալ կնշնակի ուրիշ նարչկա, ընդունենք ուրացությունը արերես։ Այո, արերես։ Միթե մենք չենք մեր հոգուտերը։ Ընդունենք արերես, հասնենք երկիր ժամանակ կշահենք սպարապետ։ Տեր Մամիկոնեից, մենք վճրում ենք ընդունել կեղծ ուրացումը, իսկ եթե Մենք ստիպված ենք ընդունել երկրի փրկության համար, տեր սպարապետ, հայրենիքի փրկության համար ամեն բան կարելի ես զոհել, վճրիր, ես հետևում եմ քեզ։ Վերջապես ինչ ես անում այդ հայրենիքի փրկության համար, միայն ողբալ ամտեղի, ամոթից կարմրե, մեռնել տխմար, ամփարունակ մահով, Եվ այդ միայն նրա համար, որ չպիտի կարողանանք նայել մարդկանց աչքերի, դարնալ նահատակ ոչինչ չթողնելով ժողովրդին, դարձնել նրան անգլուխ, անհովիվ մի հոտ և կշել սպանդանոց գերակուր այս անորենների։ Բավ է, ես էլ եմ հայ քեզպես, իմ սիրտն էլ ոչ պակաս է բաբախում քոնիպես, ես եւս տարապում եմ արյունակիցներից վշտերով։ Տեր Մամիկոնեից, կանգնած եմ ահա ես այստեղ իմ ողջ հասակով ու հոգով, քրքրիր այդ հոգին, և կգտնես դու այնտեղ այն, ինչ անհրաժեշտ է բոլորից, հավատարմություն իմ ժողովրդին, վճրիր։ Փառք քեզ, Արարիչ, տեր Մարսպան, ես դրան էի տնչում ու հապագում, դա էր իմ մտահոգությանս ամենամեծ բաժին, Հավատում եմ քեզ, ահա իմ ձեռքը, ես գիտեի, որ արհավիրքի ծանր օրերին խիղճդ պատասխան պիտի դա իր ժողովրդին, չէիր կարող դու լքել նրան։ Ձեռք, այժմ ես տեսնում եմ միաբանություն ողջ նախարարությանս մեջ, այժմ մենք զորություն ենք, բարի, համաձայն եմ արերես ուրացման, սակայն պայման, Երբ հասնենք հայրենիք,
անմիջապես դուք եւս կբացվեք ինձ հետ ժողովրդի առաջ։ Երդվում ենք։ Այո, երդվում ենք։ Երբ հասնենք հայրենիք, բացեի բաց պաշտենք մեր Աստծուն։ Այժմ մենք ուժ ենք։ Ինչ լուր պիտի հաղորդես Սատոմ իշխան, այցդ բարի է։ Բարին ու չար իրար են խառնվել, շպոտ է, ոչինչ կռահել հնարավոր չէ Շուշանիկ դիկին։ Ողջույն, ողջույն Ատոմ իշխան։ Զոհրակ, իշխանիկ, արդեն դարձել ես, ժամդ բարի։ Դուր ձերքդ, արհավիճքին պատրաստ եղիր դիմադրելու։ Խոսքերդ խորն են, երկ դիմի կենթանի են։ Պիտի որ կենթանի լինեն։ Ուրացել են։ Դեռ վաղը վճիր տնել այդպես, թող կան դեռ, տեսնենք ինչ հավատի են։ Հետախույզներ եմ ուղարկել, պարտական չենք մնա հայոց աշխարին, բայց լուր նշանում է։ Լսեք բոլորդ, գուշկան բոթը լսեք, վայ զարմին հայկա, վայ զարմին հայկա։ Դուր գույժը։ Լսեցեք, լսեցեք բոթը, լսեցեք գույժը բոթաբեր, ուրացան մեր սուրբ հայրերի հավատը, խավարի որդի գրվեցին, մարսպանը, Մամիկոնեից տերը, ամենքը, ամենքը։ Բոլորեքյան են ուրացել, ասում ես։ Բոլորեքյան, բոլորեքյան, երկրպակեցին արևին, հարազատացան հասկերտին, և այժմ մոգերի բազմության հետ արյած զորքով գալիս են։ Իմ հայրը մահ կընդունի, չի ուրանա հայրենիքը։ Նա չի ուրանա, երբեք։ Այ-հայ, մեր սպարապետը հազար կյանք կտա մի ժողովուրդի տա, մեր սպարապետը հայոց աշխարհի սպարապետն է։ Թշնամին գալիս է իշխան, հարազատն էլ թշնամի դառած գալիս է, մնացածներն էլ քաշվել, երկիրը թողել են կրակի մեջ, հիմի էլ ինչ ահ, ինչ իրավունք, ինչ տեր, ինչ ծառա, հիմի մենք ենք մեր երկրի տերն ու ծառան, հայրենիք նուրացողին չկա իշխան, ռամիկ, տեր, ծառա, հայրենիք նուրացողին մա, մա, տերը ծառային, ծառան տիրոջը, հորը, մորը, զավակին եղբորը, ջնջենք դավաճան թշնամի, մեծ, փոքր, ամեն ինչ։ Սեցեք շինականներ, մի կարծեք, որ զորական մարդիկս հապկասիրտ ենք աշխարի դավաճանների հանդեպ, մենք էլ չենք խնայի ոչ Մամիկոնեի ստիրոջը, ոչ Արծրունյած, ոչ Ամատունյած ստիրոջը, ոչ ինձ, ոչ այլ ոգի մնացյալ, մարմնավոր թե հոգևոր, երկիրը պաշտպանվի։ Մեծ մայրին, մեծ մայրին, մեծ մայրին։ Ինչ բոթ է, ուր է Վարդան Մամիկոնյանը։ Դեր սպարապետը ճանապարհին է մեզ դիկին։ Պաշտպան է հայրենին։ Այդ գիտե ինքն ու իր խիղճը մեզ դիկին։ Ուրացել է։ Ուրացել է, ուրացել հարերես մեզ դիկին։ Ուրացել արերես հայրենին, առաջին մարդկան չի նահատակվել, համազասպ վերկաց, համազասպ վերկաց,
որբ եմ զավակից, որդիդ կեզ ուրացավ, սասանեց տունը մամիկոնեից, վաչե, վասակ, մուշեղ, վեր կացեք, տեսեք օրը դատաստանի, ուր է վարդանը, ուր է վարդանը, գնացեք, բերեք իր մոր դատաստանին։ Կգնանք մեծ դիկին։ Մեծ մայրի, երդում ենք ուզում, հավատարմության երդում։ Երդում ենք ուզում։ Արդար պահանջ, արդար պահանջ, ես պիտի գնամ նրան դատաստան, կտամ նախնիների սուրը, թող զարկի իր մորը, դեմը կտանեմ աշխարը, թող աշխարին տա պատասխան։ Դանդաղում ես, պրապետ, անգղումն ենք։ Մեզ արդեն պատել են վիշապի պես։ Սուրհանդակներս չեկան, միտե տեղ չեն ասել։ Հատուկ ենտ լուրերից գրահում եմ, որ ժողովուրդը վերեկացել, դա մեր հույսն է։ Չենք կարող մենք ապստամբեցնել ժողովուրդը։ Ինչ, չենք կարող։ Հանուն ինչի մենք տարանք այս անարգանքը, դարձանք խեղ կատակներ, երկրպակեցինք զրադաշտը, արժանացանք հասկերտի պատվող ռախճանքներին, նրակարշելի ժպիտներին, նողկալի սիրաշահումներին, հանուն ինչի, հարցրում եմ ձեզ։ Հանուն մեր երկրի փրկության։ Հանուն այն հավատի, որ դեռ ժողովուրդը տածում է դեպի մեզ։ Պետք է շուտ բացահայտվենք ու շտապարվացենք, քանի դեռ չեն հասել պարսից գլխավոր ուժերը։ Ցավն այն է, որ մարսպանն է դավում, միթե իսկապես ուրացել է, թեպետ արտագուստ հաշտ և սիրալի իրեմս հետ։ Նոր սուրհանդակներ կուղարկենք Ատոմ իշխանին և մյուս նախարարներին։ Այսպես, դե, գնացեք հանգիստ արեք դյարկին, ապավինեցեք ձեր խղճին, գնանք հանգիստ արնենք։ Գնանք։ Ինչ իրադարձություններ պիտի գան տակնու վրա անելու հայոց աշխարը, ինչ ընթացքներ պիտի ունենա, քանի կերպարանափոխություններ պիտի ընդունեմ ես, վասակս, մարսպանս հայոց աշխարի։ Կարելի կլինի այդ կրակներից կորզել իմ զավակներին։ Դժոխային մշուշը պատում է միտքս, չէ որ ես խոսք եմ տվել վարդանին, սահմանի վրա բացահայտվել։ Բացահայտվել նշանակում է ապստամբել, հետևից սպառնում է արյաց բանակը։ Կարող եմ հիմա համոզել վարդանին, որ ետ կենա վտանգավոր քայլից, կարող եմ ստիպել հայ հոգևորականներին հնազանդ ընդունել զրադաշտ։ Ոչինչ, ոչինչ կարելի չէ, ես գնում եմ անդունդ դեպի անհայտություն, դեպի դավաճանություն իմ երկրի հանդեպ։ Այդպես եմ կոչում հայոց աշխարում այն գործը, որին նվիրվել եմ ես։ Տեր Մարսպան, Տեր Մարսպան, Տեր Մարսպան, Տեր Մարսպան, ինչ կաճարք, սուրհանդակներս վերադարձան։ Եվ ինչ, գնունյաց Ատոմ իշխանը իմ զորագնդերի ջոկատ է հանել, և եղբորս Խորեն իշխանի հետ ճանապարհվել Ռուշտունիկ, մոգ, Արծունիկ, միացրել նրանք ջոկատները և միացյալ զորախմբով շարժվում են այս կողմը։ Ոչ ոք չի դիմադրել գնունյաց իշխանին։ Ոչ ոք, բոլորը սիրով հանձնել են զորագնդեր։ Մոր թարդ զերծ կանեմ աներոջս,
իմ զորագունդը հետ դարձնի ինձ օգնության գալուց, ես նրան մորթազերծ պիտի անեմ։ Իսկ ժողովրդի մասին ոչինչ չասաց։ Ասաց, ժողովուրդը համակիր է դեպի ատոմը։ Սկսվում է անորսապելին, մոտենում է կորած։ Բարոնացին է նյութում։ Տեսնում եք ինչպես է լրել նա, չափում է ուժերի կշիրը։ Թագարդն ընկած խելացի գայլի պես։ Նյութում է ահավոր մի խեմթություն։ Գալիսենա, դուք անցեք ձեր վրանները, մենակ եմ կամենում լինել նրա հետ։ Ինչ է միտքդ։ Առայժմ ոչինչ, շոշափել եմ ուզում։ Եվ ինչու չես կալանում նրան։ Ապստամբության դուրը բանը։ Ոչ, ինձ արյունահեղություն չի հրամայված, միայն վիժեցնել ապստամբությունը, բռնադատել նրան անարյուն հնազանդության։ Հրացեք, Գալիսենա։ Արդեն մեր աշխարհումն ենք դեր մարսման։ Այդյո, մեր աշխարհումն ենք դեր մամիկոնեից։ Ինչ ես խորհում։ Բացահայտվել։ Ով, ես։ Այո, և դու։ Մենք բացահայտվել երդվեցինք դեր մարսման։ Ինչու ես լռում։ Ուրեմն ստիպենք ժողովրդին ընդունել զրատաշտը։ Ինչու մենք, մոքերը կհամոզեն։ Որքան հանգիստ ու սառն են հնչում այդ խոսքերը քո բերանում, դեր մարսպան, մտածիր, կշրատատիր ասածդ, հիշիր զնդանը, երդումը քո։ Հանցավոր մտքեր են գալիս գլուխս, առերես չէ քո ուրացությունը։ Ամենայն ինչ ժամանակավոր է, դեր մամիկոնեից, կգնան առերեսն ու ճշմարիտը, կմանար ժողովուրդը, ինչ ես անհանգստանում և շտապում, օրը գա բարին հետը։ Մի ապստամբիր, ով է մեզ հետ, որ ապստամբում ես, Բյուզանդիա, խոները, մեր ողջ նախարարությունը, ինչ ունենք, արքունական մեծ զորք, զորություն, թող ապստամբությունը արժան։ Սա ապստամբություն չեմ և ոչ էլ պատերազմ, դեր մարսպան։ Սա օրհասական կռիվ է հոգու բռնության դեմ։ Եվ այստեղ արդեն ամեն մարդ մենակ է ու ազատ, և կանգնած է ոչին ոչ քո դիմաց, այլ իր խղճին։ Եվ այս հարցում ոչ ոք չունի իրավունք բռնանալու, ոչ ոքի։ Ամեն ոք ինքն է վճռում, ապրել թե մեռնել։ Բայց դու գիտես, որ մեր հետևից գալիս է արյաց բանակը։ Թող շատ չհոխորտա շունը, թող բանը չհասցնի հուսահատության, նրա դեմ կհանենք ողջ աշխարհը հայոց և նա կտեսնի։ Ողջ աշխարհը հայոց։ Չես համարձակվի այդ ոչինչ գործել։ Որո՞ն իրավամ ողջ աշխարհը կդնես ոչնչացման վտանգի տակ։ Ոչնչացման վտանգ, ահա, գալիս է մեր ետևից։ Տերս պարապետ, Մամիկոնեից մեծ տիկինը մյուս տիկինների հետ գալիս են այստեղ։ Դա վեր է ամեն սպասածից, դա արդեն դաժանելի է, ուր է գալիս, ինչու է գալիս, ահեղ դատաստան կտրելու այդ սիրելի խոր ուժեղ և սարսափելի մայրը։ Ինչ ես խորում, Մամիկոնեից դեր։ Խորում եմ, դեր մարսպան, իմ դեմ է գալիս հայ ժողովրդի խիղճը։ Հույսուն եմ բանական միտքը տեղի չի տա մեղկացած սրտին, պիտի կշրատանես վիճակը քո և հանուրի։ Ուր է սպարապետ Վարդան Մամիկոնյանը։ Մայրս զինավորված, մայր, ուր ես եկել, ուր պիտի հասնել կսկիցըդ, մինչև հոգուդ որ խորքերը պիտի վիրավորվեի իր մայր, որ ոգի և ուշ կտգտար կալ այս կան ճանապար։ Դաժանքներն են հոգիտ, դժվարն ես, չես վկայել առաջին մարդկան։
դրժել ես ուղտդ աշխարհին, ար հորը ծուրը, զարգիր մորը. Մայր, մայր, ժամանեցիր և դու ատոմ իշխան։ Ժամանեցի իբրև դատավոր, իբրև դատավոր, պատշաչ եմ, զորակ և դու զավակս։ Չմոտենաս, ուղթյալներ եք մենք։ Շուշանիկ։ Չմոտենաս, ուղթյալներ ենք։ Վարդան Մամիկոնյան, սպարապետ հայոց, ուր ես, հիշիր հայրենի։ Ինչև երբ հանդուրժենք բռնությանն ու կեղծիքին։ Բռնությանն ու կեղծիքին։ Այո, ես ասում եմ, ինչև երբ պիտի հանդուրժենք բռնությանն ու կեղծիքին։ Հասկանալի չէ, թե ինչ եմ ասում։ Մինչև երբ շրջենք գողերի, խեղ կատակների նման, տանջենք ժողովրդի շիղճը, ծախենք մեր պատիվն ազատությունը, հաց կատակներ եկանք հայրենի տուն, կեղծարարներ, պարապե, ձյարկ նախարարներ և ժողովուրդ հայոց, ես ահա հայտնում եմ առաջին ձեր և աշխարհին հայոց, ես ծարան եմ իմ աշխարհի և նրա զինվորը. Աշխարհին ու մեր! Մայր, մայր, ընդունիր զավակիդ։ Հիմա հոժար եմ հողին։ Սա խելագարություն է, սա ապստամբություն է դեր Մամիկոնեից։ Սա խելամդություն է, սա պարտքս է դեր Մարսպան։ Եսի կատարեմացում մի մուղթը զնդանի։ Սպարապետ հայոց, զորագնդերը նախարարական և զորքը ժողովրդյան քեզ է սպասում։ Շնորհակալ եմ, ատոմ իշխան։ Քեզ պարապետը հայոց, քեզ։ Աստված մեծ է, նրանք էլ կգան։ Գազանի երախից ազատում չկա, կուրանալ այդ չապ, խեղդվել պարքի գարշանքների մեջ, վաճառել հարազատ հայրենիքը զավակներին։ Երկար պիտ մնան այդ պարսիր չները։ Չգիտեմ, մի շապատ է հանգիս չեն տալիս, տեր ու տիրական են դարել ողջ տղյակին։ Մանավանդ այդ աղվես ատունջ կավտարը։ Մի հրներ սեհը, նրա մոտ են գերված զավակներս։ Եվ ինչպես սանձարցակ են պահում իրենց անիցվածները։ Դեր ինչեր պիտի տեսնենք։ Տիրուհիս, դրնապա, թող ներս գա։ Եկեք։ Բարի լուրով ես եկել։ Բարի Տիրուհիս, բարի, միայն աղաչում եմ, ծպտուն չհանես ինչ որ կասեմ քեզ, թե չէ։ Ապարաժ եմ ես։ Աչկդ լույս, պապիկն է եկել։ Նա փախել է, ոչ ոք չպետք է տեսնի նրան։ Շնորհակալ եմ քեզանից, հայրիկ, ես կտիրեմ ինձ, միայն շուտ բեր այստեղ նրանց, շուտ։ Ասեմ, ասեմ, Տիրուհիս, Տիրուհիս, այս ինչ բախտավորություն է, այս ինչ բախտավորություն է, սուս կամաց, սիրելիս կամաց, հանկարծ ոչ ոք չլսի, սուս։ Մայրիկ, պապիկ, մայրիկ, պապիկ, զավակ, մայրիկ, զավակ, իսկ նա, ներսիկը, ներսիկը, մնաց, մայրիկ, մնաց։ Ինչպես մնաց, ինչու, ինչու, ինչու մնաց։ Նա չկարողացավ փախչել։ Շնորհավոր լինի,
բարի ժամ ուլինի, իշխանիկս եկել է, երևի պախել է իշխանիկս։ Եթե պիտի մատնես, կոտակ իշխան, գնա ասա։ Պապիկ, ոչ, ոչ իշխանիկ, ինչ մատնել, ինչպես կարելի է, իսկ ունք ես կանձնեն մի որ ներսեին։ Չէ որ նա այստեղ է, դերընդ կեզ զավակս։ Կոդակը երեխա չէ, թակցրեք դիկին, թակցրեք իշխանիկին, ուր որ եք ժամանեն հիմա նրանք, ողջ լինեք։ Ախմես։ Ուր է ներսիկը, ինչու ես լրում, ասա, ասա ինչ որ եղել է։ Մայրիկ, մայրիկ, մորդա սերծ են արել, ներսիկիս, մորդա սերծ են արել, այդպես էլ պետք էր, այդպես էլ Սնել պապիկին, թե չէ նրան հում-հում կխժրեն նրան, դիրույիս, գնանք իրավ ես, գնանք զավակս, գնանք։ Հրամեցեք, հրամեցեք, մեծըտ մի հրներս է, երկար շրջագայությունից հոգնել է կամ շուշտը։ Անցնեն գործի։ Ինչ է կարծիքդ հայ զորքերի օգտագործման մասին դենշաբու իշխան։ Եթե տեր մարսպանը փորձի կանխել պատերազմը, անգնահատելի ծառայություն մատուցած կլինի արքային, իսկ դա հնարավոր է։ Այդ ինչպես է հնարավոր իշխան, երբ ողջ հայոց աշխարը վեր է կացել արքայի դեմ։ Ինչու է վեր կացել, ով է նա, ինչ է նա, պետություն, Բյուզանդիա, հոները։ Այդ մենք ենք, որ խոսում ենք նրա հետ, ապա թե ոչ ստրուկի է։ Ասա, որ հայոց աշխարը խենթ է, անմիտ, անհաշիվ, բայց երբեք ստրուկ։ Հենց կո այդ ստրուկը, Վարդան Մամիկոնյանը, խորտակեց Սեբուխտի բանակը և արշավեց ճորապահակ, այժմ դաշինք է կնքում վրացիների, աղվանների, հոների հետ։ Դեր մարսպան, բայց դու կարող էր ավելի դյուրին գործը վերջացնել, պարզապես կաշարեիր Մամիկոնյան նախարարին, մեր արքունիքը կվճարեր։ Մամիկոնյան նախարարը ապստամբ է և ոչ սրիկա։ Ապա ինչու դու նրա հետ չես։ Որովհետև նա ինձ հետ չէ, հիմա անցնեն գործին։ Մեզ պետք է հայոց աշխարի նվաճումը, կամ համոզիր, որ Վարդանը հնազանդի, կամ էլ միասին մեզ հետ ոչնչացրու այդ հայոց աշխարը։ Սյունիքում հավաքած սրակնդերը ես պատրաստ եմ միացնել Մյուսալավուրդի բանակին։ Միաժամ Վարդանի հավանական դաշնակիցներին, վրացիներին, աղվաններին, հոներին քայքայելու գործը սկսիր։ Արդեն արված է։ Բարի, ասելիք չունեն տեր մարսպանին իշխանները մեր։ Ունեմ, տեր մարսպան, կարող ենք ուրախացնել, քո մեծ որդին փախել է։ Ինչ։ Հախեր, այո, իսկ մյուսը հուսում եմ խելացի է եղել։ Ինչ արկ լրել ու իշխան, մենք բոլորս նաև տեր մարսպանը ծարայենք արկայի կամքին։
պետության մարդը զավակ չունի։ Բաբիկը փախել է։ Փախել է իմ ապարանքից։ Բայց իսկապես ումից է փախել։ Արքայից։ Դա այդպես չի կարող անցնել։ Ուսով եմ կհասկանաս։ Մենք զինվորներ ենք, մի գործի մեջ ենք, մակրագործվենք։ Ոչինչ չեմ հասկանում։ Հասկանալի է, հայրես, թերևս ես էլ այդպես անեի։ Ես ոչինչ տեղյակ չեմ, դյարկ։ Նա այստեղ է, չրաչջին փախել է։ Բայց իզուր, արքան նրան շնորհքն էր, և ոչինչ, կարող ենք ողոքել արքային։ Կոդակ, իսկույն գտնել բաբիկին և բերել այստեղ։ Ես կարծում էի, թե դեր մարսպանը գիտե այդ մասին։ Ոչ, ինչպես կարող էր գիտենալ և մեջտեղ չհանել արքայի պախստականին։ Չերած չի։ Իսկ այժմ, երբ կյանքի եմ մահու կրիվ է, հարգ է, որ արքային ցույց տաս, թե վերջապես ում կողմն ես դու։ Ցավ է ինձ դեր, հազարապետ, եթե այս բոլորից հետո, պախշ չէ, թե ում կողմն եմ ես։ Դեր մարսպանը հավատարի մի անկասկած, և այդ հավատարմությունը հիմանացույց կտա մի մեծ քաջարի քայլով։ Այո։ Հանգիստ եղեք, դյարկ, կմաքրագործվեք, կմաքրագործվի ձեր խիղճը։ Երանի նրան չգտնեն։ Այեկա, չը մնացիր տանը զավակս, չարություն արիր։ Իմ տունն այստեղ է, ես եկա տուն։ Դու պիտի սպասեիր արքայի հրամանին, զավակս, բոլորս նրա հրամանով ենք շարժվում։ Ինձ համար արքաչկա։ Բաբիկ, ինչ են ուզում ինձանից։ Ես եկել եմ տուն, ես չեմ ուզում Պարսկաստան ապրել։ Դու պատանդ ես, զավակս։ Չեմ ուզում, այրիկ, չեմ ուզում պատանդ լինել, լսում ես։ Այ, ներսիկը մնաց պատանդ, ինչ արին, խոտ լծրին մեջ։ Մենք բոլորը սարկայի զավակներն ենք, մարսպանի զավակ։ Նորակամ կսուրպ է մեզ հավար։ Մի դու շան անունը, մեղա, ես արկա չեմ տյանաչում։ Մեղա, ես սպարապետի զինվորյալ եմ, վախչուն եմ, ոչ քեզնից, ոչ սրանցից, թքել եմ սրանց վրա էլ, հասկերտի վրա էլ։ Հարիմանն է խոսում, հարիմանն է խոսում։ Կոդակ, մարսպան, պատասխան տուր։ Կոդակ, տանել, վերջացնել։ Որքան ուրախ եմ, հայրիկ, որ մեռնում եմ իբրև սպարապետի զինվորյալ, և չեմ տեսնելու կստորմը։ Ուրախ եմ, հայրիկ։ Զովք չարին, սատանային, խապատվեց չարը, կամենում էի հավատարմություն տեսնել, ահա տեսեք, դուք հայր եք, կհասկանաք հորը, դե, մաքրագործվեցինք, դյարկ, կարող ենք հանգիստ առնել, դեր մարսպան, ուրեմն լուսադեմինի գործ, ճանապարհ, ողջ լինեք, ողջ լինեք։
ես ոչինչ չեմ տեսնում, ոչինչ չկա շուրջս, միայն անասնական դեմքեր, արբշիռ աչքեր, մշուշ, արյունային խմոր, ամբոխներ, որ կատաղի վազում են կորստյան անդունդը, զավակներ, մորթազերծ եղած, խոտով լցրած նրանց մարմինները, հեռացրեք, հեռացրեք դրանց աչքիցս, հեռացրեք չտեսնեմ այդ խոտի աչքերը, ասացեք չգան մթան մեջ նստել, չգան երազիս, քարանալու դիմաց, ով ունի այդքան զոհ, որի սիրտը կարող է տանի հոր կսկիցը, մոր տառապանքը, խղճի թունոտ խայտ, և ինչ է այս բոլորի վարձը, մի սարսափելի անուն. Նա գունատ էր, ջերմակատամների շարքը երևում էր կիսաբաց հեգնաշպիտ շրթունքներից, փորձեցի համբուրել նրան, բայց չկարողացա, վախեցավ ինևս, որև է բան փորձել, կարող էի հանկարծ խելագար բորնոցով լծնել ամրոցը. Ես ծարավի էի մի որև է խոսկի մի ձայնի, իսկ պարանձենը լուր էր, գոն է նա երինց, նա կանգնած էր անշարժ աչքը բաբիկին. Հրավերի կանչ արտնացել են արդեն այդ նզոված ծնուններ. Ահ, ինչպես է դոչվում հոգիս, ինչպես կուզեի փոշիացնել, հողմացրի վանել այդ պարսից շներին, ամրոցի դռնից կախել ամենքին, որ այսպես օձերի կծիկ են դարել իմ շուրջը, խոտ լցնել նրանց բոլորի մորթիները, շարել սրահում, նստել կատաղի գինար բուքի և մեկ-մեկ խմել դրանց բոլորի խոտե կենաց. Դժոխոց բաժին նորից հրավեր է կանչում, նորից, խաղը սկսված է, պետք է հասնել ավարտին. Հագեցար, հագեցար, խոսիր. Գնա օթևանդ. Չունեմ այլևս օթևան. Այն զավակներից մոտ է, պատասխան դուր հարցիս, չհագեցար։ Դու խելագարվել ես,
Ճանապարհ տուր ինձ։ Ուր։ Շահագեցար զավակների սարյունով։ Հեռացիր, թող ինձ։ Քեզ կանչում են արյունար բուգազանները, նորից արյուն են ուզում, շահագեցան, և դու գնում ես նորից արյան մեջ լողալու։ Հեռացիր անմիտ, մի խաղահոգուս հետ։ Ուր ես տանում զավակներին մեր, ում դեմ ես տանում, սպարապետի դեմ։ Մի կտրիր ճանապարհս, մի գրգռիր արյունս։ Չեմ թողնի, չեմ թողնի, քավիր մեղքերդ, մակրազարդվիր զավակների տարյունով, նրանք սիմվորյալ էին, սուրբ էր նրանց արյունը, հետ պահիր զորագնդերդ, ուր ես գլորվում, կամ մեղիր, մահ ընդունիր։ Պապանձվիր, թե չ։ Աղերսում եմ քեզ, մահ ընդունիր, մեղիր, ինչու ես ապրում, մահ ընդունիր։ Լրելու ես, թե չէ վերջապես։ Ընդունիր, մահ, մահ, մահ։ Շատ ես տենչում դրան, ահ, ահ։ Շնորհակալ եմ։ Անեցք։ Դեր ամենակալ, ուշ և սորություն դուր սպարապետին, զավակներս ընդունեցեք, օթևան տվեք ձեր մորը։ Եթե հույս ջոքն է վերադառնում, տեսնենք ինչ լուր թշնամուց։ Տեր սպարապետ, պարսից զորագնդերի թիվը անցնում է 200,000-ից, եկել է ողջ Մատյան գունդը, փղերի ռազմաջոկը, հիմնական արյուձին, ծանրազեն ստվար հետևակը։ Եվ ստվար է շարունակությունը, որ գալիս է, թե նվազում է։ Դեր ստվար է, դեր տուտը չի երևում, նրանք վրաններ են զարկել տղմուտի մյուս ափին, ավարայրի դաշտում։ Ահա մեծ արհավիրքը, ինչպես կարող ենք ճակատել միայն մեր ժողովրդով այս ահռելի ուժի դեմ։ Իրավ եք, բայց ես երկյուղ չեմ կրում, որ մեզ իր տակով նա նյուանցնի այդ ահեղընթաց հեղեղը։ Մեծ է գազանը, պետք է այստեղ մահաց խոցել գազանին, խոցել, ոչ սպանել, նրան սպանելը վեր է մեր ուժերից։ Եթե գազանը խոցվեց այնքան խորը, որ ես եմ մտադիր, թող այլևս արյունը շիթելով ընկնինա հայոց ժողովրդի ետևից, միևնույն է, ժողովրդը կչոքեցնի նրա միտեղ։ Արդ ինձ է հանձնել ճակատագիրը այդ խոցումը, և ես կկատարեմ այդ, դուք էլ արյունակամացեք խոցված գազանին, դե արդում, զգոմ, մինչև լույս, գնացեք դիրքերը, աստված օգնական։ Օգնական աստված։ Մնաս խաղությամբ, սպարապետ։ Զոհրակ, զավակս, վաղը քո մկրտությունն է։ Այո, հայրիկ, պիտի կրվեմ քեզ հետ կողք կողքի, քո կյանքը թանկ է մեզ։ Միայն իմը, իսկ քոնը, իսկ հազարավորներին, սակայն ամենից թանկը զավակս, դա հայրենիքն է։ Հետևաբար նրա փրկակինն էլ մեծ պիտի լինի։ Հայոց ժողովրդի առաջ մենք Մամիկոնյաններս պարտական չպիտի լինենք, դրա համար էլ պետք է զոհաբերվենք զավակս։ Ճշմարիտ ես, հայրիկ, թող հայրենիքը պարտկմնա մեզ և այն էլ անվերադարձ։ Դա Մամիկոնյանների տան ուխտ պատգամն է եղել զավակս։ Դեմ, զոհրակս, գնանք զորագնդերը կարգավորելու։ Գնանք։ Միթե չպիտի տեսնեմ նրան, արտակին մոգաց, խոսք տվեց, պիտի գա, աստված, փավակը սրտումս չթողնես, ուզեմ երկու անուշ խոսք ասեմ նրան։
Օրհնեմ, ամբորս դարնա գրվից։ Անահիտ։ Եկար, աստված լսեց ինձ։ Կարծում էիր չեմ գա, եկա, ասելիք չունես։ Ունեմ, կհանդիպենք իրար իշխան, թե… Կհանդիպենք, Անահիտ։ Շնորհակալ եմ իշխան, հոգիս խաղաղվեց, մահվան մասին ես չեմ խորհում։ Ես էլ, մենք կհանդիպենք ոչ հանդերձալ աշխարհում, ոչ, չգիտեմ որտեղ, բայց կհանդիպենք։ Հավատում եմ քեզ իշխան, եւ այդ հավատով վաղը կռիվ պիտի գնամ։ Գնա, Անահիտ, մահը չի հաղթի մեր սերը, նրա մահ չկա, կռիվը վերջանա ծնողիդ մոտ պիտի գամ։ Արի, կսպասեմ։ Կգամ։ Երբ և ինչով պիտի փրկվի հայոց աշխարհն իր ոչ մի դար չդադարող պայքարներից, արյունահեղություններից։ Եվ հիմա այս ամենամեծ արհավիրքը ինչով պիտի վերջանա։ Ահա Մասիսն է աչքիս առաջ, վեհ խոհեր կան այդ մասի մեջ, դարերով այդ հսկայի մաստունը մեծ խոհեր է ներշնչել մեր ժողովրդին, նա կապրի, չի ոչնչանալ։ Ժողովուրդը եկել է վկայելու առաջին մարդկան, այր մարդավարի, առանց երեսպաշտության։ Որքան է իմաստուն այդ խիզախությունը, կոչնչանալ նա հայոց աշխարհը, ոչ, ոչ, նա կապրի, պետք է վճռապես տանել ժողովրդին պատերազմը, թող կռվի, չի ոչ ոչնչանա։ Դաժան դժվար է հայոց ժողովրդի փրկությունը, սխրագործությունն է նրա փրկությունը, սխրագործություն դևական, սերնդե սերունդ, մինչ կբացվի ճշմարիտ ազատության դուռը։ Վեր սպարապետ, շինականները կազմ և պատրաստ սպասում են հրամանիտ։ Զինվորներ, եղբայրներ, ժողովուրդ հայոց, այսօր ազատության օրն է, այսօր պիտի կռվենք։ Եթե կան մեր մեջ թերհավատներ և բախկոտներ, արձակեք, թող գնան մեզնիցի բաց։ Իսկ քաջամարդիկները, որոնք պիտի մնան, աղաչում եմ և հրամայում եղբայրներ, քաջության հետ վախկոտություն մի խառնեք, մի նայեք թշնամու մեծությանը, մենք կհաղթենք, կհաղթենք մենք, քանի որ մերն է արդարությունը, կռվենք մինչ մահ, թող ազատվի հայրենիքը։ Եվ սկսվեց ճակատամարտը ավարայրի դաշտավայրում։ Մարդանը սլացավ ուղիղ մատյան գնդի վրա, սա վեր է ամեն սպասածից, սա չտեսնված հանդգնություն է։ Հայկական զորագնդերը մխրճվեցին նրա սիրտը և սկսեցին նախճիրը, Վարդանի նախճիրը, իր ահռելի ուժի կուտակումն է ցույց տալիս ժողովրդական համագունդը։ Վարդանի ճանապարհը փակեցին, փղերի աշտարակներից մտահարում են Վարդանին։ Այսինչ է, մշուշուտվել են աչքերս, թե խապում են ինձ։ Ընկավ, ընկավ Վարդանը։
Հայոց ժողովուրդը գործում է իր գերագույն ճիկը, փրկում է իրեն։ Եվ ձորերից, դաշտերից հայոց աշխարի խումբ-խումբ թեմենակ գալիս են շինականները զինված, գալիս են անվերջ զորացնում են մարտնչող զորագնդերը, և նրանք դառնում են կատաղի, խոցող, հանդուգն։ Այդպես անցան օրեր, տարիներ, անցան դարեր։ ,1968 թվականին ձայնագրված ռադիո բեմադրություն, Դերենիկ Դեմիրճյանի «Վարդանանք վեպի հիման վրա» ձայնագրված ռադիո բեմադրություն, որտեղ դերերը կատարում էին Վարդան Մամիկոնյան, Գեղամ Հարությունյան, Վասակ Սյունի, Գուրգեն Ջանիբեկյան, Եղիշե, Վահրամ Եղշատյան, Ամատունի, Հովանես Ավաքյան, Արտակ Մոկած, Շահում Ղազարյան, Արտակ Ռշտունի, Գևորգ Ասլանյան, Գադիշո, Մամիկոն Մանուկյան, Ատոն Գնունի, Հովակ Գալոյան, Զոհրաբ, Վլադիմիր Ավաջյան, Փարանձամի դերը կատարեց Լուսիա Հովանիսյանը, Ձվիկ Անատոլիա Եղյան, Ներսիկ Ժենյա Ավետիսյան, Բաբիկ Յուրի Ամիրյան, Մեծ Տիկին Վերչալույս Միրիջանյան, Անահիտ Մարգո Մուրադյան, Շուշանիկ Մայրանուշ Պարոնիկյան, Կաթողիկոս Սոս Սարգսյան, Պողոս Հարություն Հայրապետյան, Արաքել Ժան Էլոյան, Կոդակ Աշոտ Ներսիսյան, Դեն Շապուհ Գևորգ Աշուղյան, Միհեն Ներսեհ Գարուշ Ղաժակյան և վերջապես բանտապետ Մուրադ Կոստանյան։ Բեմադրության ռեժիսորն է Գուրգեն Ջանիբեկյանը։